Սահմանադրական դատարանում մեկնարկել է աշխատակարգային նիստը, որի ընթացքում քննարկվելու է նաև սահմանադրական դատարանի նախագահի եւ փոխնախագահի ընտրության հարցը, որը կատարվում է գաղտնի քվեարկությամբ. 2021 թվականի մարտի 14-ին, սեպտեմբերի 26-ին եւ հոկտեմբերի 17-ին հանրապետությունում անցկացվելու են ընտրություններ, այդ թվում մեծ թվով մարզային քաղաքներում առաջին անգամ համամասնական ընտրակարգով։ Ինքնորոշման իրավունքի մերժումը կարող է միմիայն հանգեցնել բռնաճնշման եւ նոր բռնությունների, երեք հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի 75-ամյակի կապակցությամբ հղված տեսաուղերձում։ Երեկ գիշերվանից Ռուսաստան մեկնել ցանկացող քաղաքացիներից մի քանիսը անժամկետ հացադուլ են սկսել, պահանջելով, որպեսզի Ռուսաստանը բացի սահմանները եւ իրեն կարողանան վերադառնալ իրենց ընտանիքների մոտ։ Վարչապետը խոստացել է հնարավորինս շուտ հարցը լուծել։ Ամուսարի շրջակա համայնքների բնակիչների ներկայացուցիչներն ակցիա են իրականացրել ազգային ժողովի մուտքի մոտ, փորձելով ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներին չֆինանսավորել ցուցարարներին։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 210-ով, բուժվածներին 350-ով գրանցվել է մահվան ևս 4 դեպք։ Արցախում կորոնավիրուսի 6 նոր դեպք է հաստատվել, ընդհանուր թիվը հասել է 385-ի։ 100 եւ ավելի բուժաշխատողներ մոտորերս կպարգևատրվեն վարչապետի ուշամեդալով եւ շնորհակալագրով։ Պարգևատրվող բուժաշխատողների թվում են նաեւ նոր ինֆեկցիոն հիվանդանոցի ներկայացուցիչները, հայտնել է վարչապետի մամուլի խոսնակը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին կալանավորելու հարցով դատական նիստը չի կայացել, քանի որ պաշտպանական կողմը այդ թվում Ծառուկյանը նիստին ներկա չեն եղել։ Հաջորդ նիստը նշանակվել է սեպտեմբերի 25-ին։ Ազգային ժողովի Միքայելը խմբակցության պատգամավոր Արսեն Ջուլֆալակյանի մանդատը կտրամադրվի Նարեկ Ղահրամանյանին, տեղեկացնում են կենտրոնական ընտրական հանձնաժողովից։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ֆինանսավորմամբ իրականացվող փողոցաշինական ծրագրի շրջանակներում շարունակվում են շինաշխատանքները Գյումրու, Մազմանյան, Սունդուկյան և Թումանյան փողոցներում։